ահանջատեր լինենք այսօր, որ վաղը մեր ունեցածն էլ չկորցնենք։ Հայի իսկական ուժի մասին պատմություններ որոնելու համար այս անգամ Թալինի տարածաշրջան ենք շտապում։ Լավ գիտենք, որ այստեղ երկար փնտրտուքների կարիք չի լինելու։ Թալինցիները միշտ էլ առանձնանում են իրենց խրոխտությամբ ու անդրդվելիությամբ։ Ամեն տարի հատկապես այս օրը թալինցիներն իրենց պահանջատեր ու անզիջում լինելու մասին առավել խրոխտ են հայտարարում, շրջակա լեռների վրա հսկայական խարույկներ վառելով և սահմանից այն կողմ ապրողներին հիշեցնելով, որ մեր հողերի մասին մենք չենք մոռացել։ Այս ուխտագնացություն արարողությունը երեկոյան է սկսվելու, մինչ այդ որոշեցինք կանգ առ կատարել Թալինի տարածաշրջանի կատնախբյուր գյուղում։ Գյուղը, որ ասեմ, հիմնադրվել է, նորովի կառուցվել է, ինչ-որ այդ պատմությունը ոչ ոք երևի չիմանա, բայց որ եղել է հին հայկական բնակավայր, շրջակայքում նույնիսկ կան այնպիսի 4,000-ամյա կառույցներ, սկզբից ի վեր գյուղում որ եկել են, տեղավորվել են, եղել են 93 ընտանիք, տարբեր տեղերից, մոտ 25 բնակավայրից. Հիմնականում Սասուն, Մուշ, Խնուս, Վարտով, Ալաշկերտից ունենք, Բասենից ունենք։ Հյուրընկալվեցինք Մխիթարյանների տանը, պարոն Վարդգեսն է, Արցախյան ազատամարտի տարիներին շատ թալինցիներ կենաց մահու պայքար մղեցին։ Պարոն Վարդգեսն էլ Թալինյան հրամանատարներից մեկն էր, ինչպես ինքն է ասում, նահապետն էր, ծնողներն Արևմտյան Հայաստանից գաղթի ճամփաներով եկել, այստեղ են հաստատվել, մինչ այդ այս տարածաշրջանի գյուղերը թուրքաբնակ են եղել, 1921-ից հայաբնակ դարձել։ Քարուքանդարած եկե վերականգնել են մարդիկ ու որ ասեմ այսօրվա այս մեր ժողովուրդը որ ապրում է հիմնադրումը համար են 21 թվականից չէ արգել գյուղի հիմնանունը եղել է Մեհրիբան այսինքն թուրքական անվանում են դրել թե նախկին անունը ինչ եղել մի ժամանակ ես հիշում եմ այն պատմաբանները արենի եծևի անուններ էլ եմ հիշում, որ անվանվել է մինչև թուրքերի այս տեղադրվել է։ Կատնախբյուրը փոքր գյուղ չէ, մոտ 350 տնտեսություն գրեթե 1800 բնակիչ ունի, գյուղի անունը պատահական չէ, այստեղ շատ աղբյուրներ կան, գյուղը ջրերով հարուստ է, դրա համար էլ կատնախբյուր է կոչվել։ Ունենք մեծ մի աղբյուր, ամենամեծ աղբյուր, մեծ աղբյուր ենք անվանում, Վարդյանում 12-13 լիտր ջուր է, դա սկա մի քաղաքի ջուր է։ Մեր ջուրը այս տեսնեք ես կանաչ, այդ աղբյուրի հունարն է։ Այստեղ ապրողները թեև իրենց ծննդավայր գյուղը շատ են սիրում, բայց երբեք չեն մոռանում իրենց պատմական հայրենիքը։ Ավելին, երբեք հավատը չեն կորցնում, որ մի օր մեր հողերը մերն են լինելու։ Մերոնք որ եկել են այստեղ առանձնապես այստեղ մնալու հեչ մտանություն չեն ունեցել, որ կարողա մնան ու մնան։ Օր-օրից սպասել են հետ դառնալու։ Նույնիսկ իրանց տները այն չեն ծածկել, այն չեն շինել, որ ժամանակավորը մի ամիս հետո, մի տարի հետո մենք այստեղ չենք լինելու։ Դե անցավ արդեն 96-րդ տարին։ Ես չգիտեմ ինձ պատկաժողվի, արդեն լրանում են 70 տարին, մի Վարդյան չեմ ապավել։ Պարոն Վարդգեսն Արևմտյան Հայաստանում երբևէ չի եղել, սեփական տուն հյուրի կամ զբոսաշրջիկի կարգավիճակով ոտք դնել անընդունելի է իր համար։ Երեք նայում ծորի մի օկինում, այն ժամանակ որ հող են բաժանում, Ռուգաս Տնդիրսյան ղեկավարն է,
ես միրո նայում ասում է, թողել եք ձեղ դրավտան երգիրը, ես կար ու կրը համար տրվ եք ալ։ Իրոք են որ մարս էր պատում, են աշխարը որ տեսել եք, դրախտ էր ես հանդեք։ Մխիթարյանների տանը մեր հաճելի զրույցն ընդհատեցինք, քանի որ արդեն Թալինյան հայտնի ուխտագնացություն արարողությունը սկսելու ժամանակն է։ Դրա համար Հարևան նախկինում Արեգ ներկայումս ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի պատվին Թաթուլ անվանակոչված գյուղ ենք գնում։ Այսօր մեզ 2047 մետր բարձրություն ունեցող Արտենի լեռը նվաճելն է սպասվում։ Թալինի շրջակա գյուղերի, հատկապես Արտենի լեռան հարևանությամբ գտնվող նույնանուն Արտենի և Թաթուլ գյուղերի բնակիչներն ամեն տարի ապրիլի 24-ին այս լեռն են բարձրանում։ Իրենց հետ բարձրացնելով նաև բազմաթիվ անվադողեր, լեռան գագաթին մեր ցասման ու պահանջի խարույկը վառելու, սահմանից այն կողմ ապրողների մեր հողերի վերադարձելիության մասին հիշեցնելու համար։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե Արտենին բարձրանալն այնքան էլ բարդ գործ չէ։ Բոլոր նրանց, ովքեր այդ մտայնությունն ունեն, առաջարկում ենք հաջորդ տարի ապրիլի 24-ին միանալ Թալինցիներին և Արտենին նվաճել։ Իրականում Արտենի վերելքի հետ կապված բոլոր դժվարությունները հաղթահարելի են հանուն նպատակի։ Սա պարզապես սար բարձրանալ չէ, սա ուխտագնացություն է, մենք էլ ուխտավորներ։ Մինչ սարնի վեր ենք բարձրանում, մի փոքրիկ առասպել պատմեմ Արտենիի մասին։ Ասում են, սա Արա գեղեցիկի տենչանքի վայրն է եղել։ Արան բարձրանում էր այս լեռն ու հաճելի տենչանքի մեջ ընկնում։ Դրա համար է լեռը սկզբում կոչվել է Արայի տենչի տեղի, այնուհետ դարձել Արտենչի տեղի, ի վերջո Արտենի։ Այս լեռը հին Հայաստանի 7 սրբազան որսատեղիներից մեկն է համարվել։ 7-րդ դարում լեռն իր շրջակայքով պատկանել է Արշարունիքի և Շիրակի տեր Ներսես Կամսարականին։ Վերջապես հասանք մեր նպատակակետին, Արտենի գագաթին ենք։ Այստեղից երկու հայաստաններն են տեսանելի։ Տեսանելի է սահմանաբաժան Արաքսը։ Այս շրջակայքում բնակվող գրեթե բոլորն էլ գաղթականների սերունդներ են։ Ուստի միշտ էլ Արտենի գագաթին հասնելով ու հեռուն նայելով ցասման զայրույթի հետ միասին նաև սեփական հողի կարոտն է արթնանում։ 1966 թվականին, երբ ազգային ազատագրական զարթոնք էր ապրում մեր ժողովուրդը, Արտենում ձևավորվեց մի խումբ 13 տղաներին, որոշում կայացվեց, որ ապրիլի 24-ին անպայման ինչ-որ մի բան կազմակերպենք։ Տղաներս մենք առաջարկեց սարիգագաթին կրակ վառել և ասում ենք սև դրոշներ խփել և թրուցիկներ խփել և սար բարձրանանք կրակ վառելու։ Այն ժամանակ իհարկե բավականին դժվար էր։ Այսպես 66-ից մինչ այսօր ամեն տարի Արտենի ուխտը սրբորեն է պահվում։ Ուխտավորների թիվը չի նվազում, հակառակը տարեստարի հոսքն ավելանում է։ Հայմասիական ոգին Թալինի տարածաշրջանում մի քիչ ավելի բարձր է, քանի որ բացարձակ մեծամասնությունը գաղթվածներ են։ Մենք էլ հենց այս մոտիկ գյուղերից են գաղթվել, Ծբնի Նախճիվան գյուղերից են արեկցիները գաղթվել, ու մեր պապերը մտածելով, թե մոտ է տարածքը, վերադառնալու խնդիր կարող առաջանա, ստեղ մնանք, որ շուտ վերադառնալու հարցը հեշտ լինի։ Այդ վերադարձի հույսը պայպայում ենք, մենք առեսօր պայպայում ենք, անձամբ վերադարձի հույսով եմ ապրում ու հաստատ համոզված եմ, եթե ոչ ես, ապա իմ տղան հաստատ վերադառնալու։ Մարդկությունը երկու անգամ սկզբնավորվել է հայկական դրամաշխարհում, մեկ մինչ նոր, մեկ նորից հետո, և եթե երկիր մոլորակի վրա հայերը չլինեն, ուրեմն ոչ մի մարդ չի լինի։ Հայերը գրավականն են մնացած բոլոր ժողովուրդների ապրելու, այդ միանշանակ։ Աշխարհ սարսափ հայում ահը, ես գլեցեց թուրքի գահը, Գեծ աշնակ ամոր գինիլից, հենգեր ճանկինիլից, խմողացանուշ, Գեծ աշնակ ամոր գինիլից, հենգեր ճանկինիլից,
Իր ծննդավայր այսօր արդեն իր անունով կոչվող Թաթուլ գյուղից մեր ազգային հերոս Թաթուլ Կրպեյանը միշտ ուխտավորների խմբի հետ այստեղ էր բարձրանում։ Արտենի սքի ու ողբի վայր չէ, սա մեր պահանջատիրության, հայի ուժի մասին հիշեցման սրբավայր է։ Սարից բոլորը արմից են Հայաստանից, ես որ նայեք սաղեր է ոմա։ Մենք ուզում ենք այս գրակով, այս ծխով տեկուզ, ցույց տանք, որ տեսեք թուրքեր, մենք ապրում ենք, մենք կանք, մենք գոյատևում ենք ու մենք հասնելու ենք մեր երազանքին, մեր ուզածին։ Մեր գյուղի բոլոր երիտասարդներն էլ մեծացել են այդ դաստիարակությամբ, որ այսօր մեր պապերը մի փոքր հեռու են ուղղակի եղել, մի փոքր հեռու, ընդամենը 30-35 կիլոմետր հեռավորության վրա են եղել, բայց այսօր եկել բնակվել են ստեղ, ու մեր բաղձալի երազանքն է, որ հասնենք մեր հողերը, ու մենք հասնելու ենք անպայման դրան։ Հայկը մեր ազգային հերոսի եղբորորդին է, գյուղի դպրոցում պատմության ուսուցիչ է աշխատում, այն գիտակցությունն ու պատմական հիշողությունը, որ իրեն ծերունդը մեծերից է ժառանգել, հիմա էլ Հայկը փոքրերին է փոխանցում։ Ես դժվարություն չի, որ մենք բարձանում ենք ստեղ, ես ուղղակի զուտ ասենք հոգու, սրտի, կարոտի պահանջը։ Տեղացիներն Արտենին Բուղուտ են անվանում։ Հարազատ Բուղուտն արդեն գրեթե 15 տարի է ազգային հերոսի ավագ եղբայրը Սերգեյ Կրպեյանը չէր բարձրացել։ Այսօր բարձրացավ ու հասկացավ, որ այն պայքարի ու վճռականության ոգին, որ թալինցիների մեջ 15 տարի առաջ կար, հիմա էլ է արթուն։ Ոչինչ չի փոխվել։ Սահմանաբաժանմշալարերը վերացնելու և սեփական հողի վրա իբրև տեր ոտք դնելու, ոչ թե պարզապես աննյութ երազանքը, այլ շոշափելիորեն իրական նպատակը յուրաքանչյուրի հոգում է։ Ես փախե եկել ենք, հետո ես էնի մեր կյանք ես մեր Նախճվան։ Այսի հզորություն է, ես զգում եմ, որ նրանց են ելում, որ հայերը կան, հայերը ուզում են, հայերը եղել են այս հողի վրա, հայերի հողը ուզում են նայել։ Մենք օրինակ ես գնացել եմ Սարի Ղամիշով, ասենց Ղարսով, ես որ եղել եմ այստեղ ջրային տնտեսությամբ հետն եմ եղել, հանձնաժողովի մեջ ենք, Ախուրյան լճից մինչև գնացինք, հասանք բան Ղարսից գնացինք Սարի Ղամիշ, ես Սարի Ղամիշում էլ նկարվել եմ, այնտեղ իմ պապս ու երեշտում ենք Սարի Ղամիշից, սելով հետ էինք բերում, նստել եմ այնտեղ իմ հետ մարդիկ նստած, ասել եմ նկարվում եմ պապիս սելն ես ճարտած, Սարի Ղամիշում, նկարները կտեսնեմ, որ մարդիկ զարմանում են, ասում են թե ո՞նց, այ մարդ, ընդեղել եմ ասել, ես իմ պապերի հողն եմ։ Արտենի գագաթ որևէ մի մեքենայով բարձրանալ հնարավոր չէ։ Պատկերացնում եք, ինչպես այդ խաչքարն այստեղ բերվեց ու տեղադրվեց, ձեռքերով, ինչպես գյուղացիներն են ասում, դերը քերծելով, բայց Արցախում ընկածներին, այսինքն մեր հողերի վերադարձը սկզբնավորողներին նվիրված խաչքարը պիտի հենց այնտեղ տեղադրվեր, որտեղից մեր հայրենիքի մյուս կեսն է տեսանելի, այն կեսը, որը հաստատ վերադարձվելու է։ Այս երեխեքն էլ արդեն զգում են, երեխեքն էլ են արդեն պատկերացնում, թե որ մենք ինչ ենք կորցրել, մենք կորցրել ենք մեզ բան, մենք կորցրել ենք ազգ, այսքան ժամանակորսել ենք, լարել ենք, այդ թվերին իրոք լարել ենք, կոմունիստների ժամանակ իրոք լարում են, ով էր առսկենում ասեր, թե ազատություն եղավ, մարդիկ սկսեցին, որ ազատ ենք, ապրում ենք, իրավունք ունենք այսօր մենք մեր հարցը լուծելու, մենք պարզենալու իրավունք ունենք, որ մենք ազգ ենք, հիմա կայել ենք այս ժամանակ։ Մեր հետնորդները պետք է պահանջեն այս մեր հողերը, մենք չենք տեսա, չէ՞ դե։ Այդ հողերը ես չեմ տեսա, իմ պապերի պատմածով եմ հիշում, գնացել տեսել եմ, հիմի փոշմնել եմ, որ չենք պահանջեն, մի պահանջում ենք, ուզում ենք, որ անպայման այդ հողերը ետ վերադարձվի։ Գոնե գնա հատեն, չենք ասում, թե դիտես պատերազմ ենք ենում, ուզում ենք պատերազմ ենք, ուզում ենք ինչ, եթե տեղ եկավ կարող է պատերազմ ենք ենք։ Yeah.
Երբ օրը սկսում է երեկոյանալ, Արտենի գագաթը բոցավառվում է ու հայոց պահանջատիրությունը սկսում է կրակի լեզվով խոսել։ Կրակն ու ծուխը հայոց դատի ականատես երկնքին են մոտենում ու սահմանի մյուս կողմում ապրողներին հիշեցնում ու սպառնում։ Մենք գալու ենք։ Երբ Արտենիի գագաթին կրակի լեզվակները դեպի երկնքի կապույտն են ձգտում, շրջակա խավարը տարբեր բարձունքներում հայտնված լուսատուներն են ճեղքում։ Արտենիի խարույկը դառնում է ազդանշան Թալինյան մյուս բնակավայրերում նմանատիպ խարույկներ բոցավառելու համար։ Պատնախյուրցիներն օրինակ բզստան կոչված վայրում են հավաքվել։ Մեծ ու փոքր կին տղամարդ, բոլորն այստեղ են իրենց պահանջատիրության մասին հիշեցնելու համար։ Գրակի խորհրդանիշը ես անձամբ կասեի, որ մեր ժողովրդի ցասումն է բորբոքը, ծուխը, մխացող ծուխը, որ բարձանում է այս պահին, ես կասեի, որ ժողովրդի մրմուրը, ցավը, տարապանքը, իսկ կրակը մեր բողոքի ձայնն է, որ անթատ վառվում է եւ հավերժացնում է հայ ժողովրդի սիմվոլիկ ձևով։ Այժմ մենք բնակվելով գաղթականներից բնակվելով բուն արագածոտնի մարզում, առավել մեծ թիվ ենք կազմում արագածոտնի մարզում, ամեն տարի ապրիլի 24-ին հավաքվում ենք նման վայրերում, վառում ենք կրակը, որը խորհրդանշում է մեր ցասումը, մեր վրթովմունքը եւ մեր բողոքն է խորհրդանշում։ Ոնց ծնվել չեմ ծնվել, հիշում եմ, որ գյուղում այս մասում միշտ կրակ ա առվել, ժամը 7-ի լռության րոպեից հետո սպասում էինք, որ լռության րոպեն լիներ, հետո վազելով գալիս էինք լուսամուտի մոտ, նայենք թե կրակ ինչքան մեծ ա, ինչքան բարձր ա, այդ ասոցիացիան, որ ինչքան մեծ ա ու ինչքան բարձր ա, ուրեմն մենք հաստատ այդքան ավելի ուժեղ այդ մանկական էլ տպավորությունը, որ հաղթում ենք թուրքերին։ Իհարկե իմ արդեն մեծացած գիտակցում ենք, որ հաղթելը ոչ թե ֆիզիկական ինչ-որ գործողություններ ա, այլ ուղղակի հոգեբանական։ Հույս ունենք, որ տարիներ հետո, երբ արդեն հասնենք մեր բուն նպատակին, այսինքն ճանաչվի ու մեր պահանջատիրական հարցի լուծումը տրվի, հաստատ այն ժամանակ կրակը հաղթելու արդեն նշան կլինի, միանշանակ հաղթելու եւ բարոյական եւ ճիշտ լինելու առումով, ու մեր երեխաները, որ հիմա կա, արդեն հույս ունեմ այն ժամանակ կվառեն ի նշան հաղթանակի, միանշանակ։ Այսպիսին են թալինցիները, կործրած հայրենիքի համար ողքն ու սուքը նրանց համար չէ, ոչ թե պարզապես սկալու, այլ գործելու ժամանակն է, վճռական են, խրողտ ու անդրդվելի, Արտենի գագաթին միշտ է կրակ վառվելու, նույնիսկ այն ժամանակ, երբ երկու Հայաստանները միացյալ ու հզոր մեկ Հայաստան դառնան, երբ Արաքսը ոչ թե սահմանաբաժան, այլ Հայաստանի կենտրոնով հոսող մայրկետ նորից դառնա։ Եթե հիմա կրակը պատմում է մեզանից խլված հայրենիքի մասին, ապա այդ ժամանակ բոլորին հիշեցնելու է, թե որքան ստիպված եղանք սպասել սեփական երկիր առանց մուտքի թուրքական արտոնագիր ստանալու ոտք դնելու համար։